Մեջ կս հներ մի հին ծարի, էլի նստել միտք եմ անում։ Ինչ եմ արել ես աշխարին, որ ինձնից է փող խահանում։ Ինչքան պիտի դեռ շոշափեմ հին վերքերը մամրակալած, ուսերիցս լուր թոթափեմ երեկոն այս լարը խաղաց։ Բայց ոնց, ինչու ինձ խապելով համոզեմ, որ քար է հոգիս, երբ արդեն հենց իմ ձեռքերով խաչն եմ հանում խաչված ողջիս։